Ամեն։ Տերյունական աղոթքով սկսվեց օրանի 10-րդ ամենամյա բարեկորցական ընթրիքը, հասարակական կազմակերպությունն ամեն տարի դրամական միջոցներ է հավաքում կարիքավորներին օգնելու համար։ Սննդի կրթական, հոգեբանական ու բժշկական ծառայություններ են մատուցվում Երևանի և Վանաձորի կենտրոններ այցելող 200 կարիքավոր երեխայի և միայնակ 100 տարեցի։ Օրանը անում է ամեն ինչ, ինչ որ անում է ծնողը, նույն սիրով, նույն գուրգուրանքով և դժբախտաբար նույն ծախսերով։ Օրանի գործունեության 15-ամյակին նվիրված բարեգործական ճաշին մասնակցեցին տարբեր երկրներից ժամանած և հայաստանաբնակ բարեկամներ։ Կազմակերպվում է աճուրդ և բարեգործական վիճակախաղ։ Ամեն տարի ընթրիքի նպատակի իրագործմանը մեզ ներդրում է ունենում Վիվասելը։ 2006-ից մինչև այժմ ընկերությունը օրանի ծրագրերի իրականացման համար կատարել է ավելի քան 331 միլիոն դրամի ներդրում։ Մենք շարունակելու ենք մնալ օրանի կողքը, որովհետև իրականացնում են շատ կարևոր առաքելություն։ Մենք հավատում ենք, որ դա ճիշտ աշխատանք մնի, որ կատարվում է մեր հասարակությունում, և միևնույնն իրենց շնորհավորում ենք 15-րդ տարեդարձը և նայում ենք ավելի մեծ լավատեսությամբ ապագային։ Այս բարեգործական ընթրիքին օրանը հավաքեց 74 միլիոն 570 հազար դրամ։ Գերակշիռ մասը 50 միլիոն 150 հազար դրամը նվիրաբերեց Վիվասելը, եւս 2 միլիոն 840 հազար դրամ նվիրեց առանձին Գիրիկյան ընտանիքը։ Հայկուհի Ասատրյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։